Միացյալ Նահանգներում ներկայիս բժիշկները նոր մոտեցումներ են մշակում, համաձայն որի ապագայում հնարավոր կլինի առավել վաղ շրջանում կանխել կրծքագեղձի քաղցկեղի առաջացման վտանգը։ Միացյալ Նահանգներում տարեց տարի ավելանում է կրծքագեղձի քաղցկեղով տարապող մարդկանց թիվը։ Բժիշկները ներկայում իրավիճակը խիստ մտահոգիչ են համարում։ Վերջին շաբաթների ընթացքում ամերիկյան մամուլում և հեռուստատեսությամբ լայն քննարկումներ են ծավալվում կրծքագեղձի քաղցկեղի և դրա հետևանքների վերացման շուրջ։ Հոլիվուդի ամենագեղեցիկ կանանցից մեկը իր օրինակով քարոզում է հետամուտ լինել և վաղ շրջանում կանխել կրծքագեղձի քաղցկեղի առաջացման վտանգը, այն դեպքում, երբ առկա է ժառանգականորեն փոխանցվելու վտանգը։ Անջելինա Ջոլիի մայրը օրեր առաջ նաև մորաքույրը մահացել են կրծքագեղձի քաղցկեղից։ Ջոլիի մորաքրոջ ամուսինն ասում է. Ես ուրախ եմ, որ Անջելինան կարողացավ իր մեջ ուժ գտնել և փրկել իր կյանքը։ Մորաքույրը շատ ուրախ էր, երբ իմացավ այդ լուրը։ Բոլոր այն կանայք, ովքեր նման խնդիրներ ունեն, պետք է հետևողական լինեն։ Քաղցկեղի հետազոտությամբ զբաղվող բժիշկ Քեթ Արնին նշում է. Յուրաքանչյուր անգամ, երբ աստղերից մեկը նման խնդիրներ է ունենում, հասարակության ուշադրությունը քաղցկեղի, մասնավորապես կրծքագեղձի քաղցկեղի նկատմամբ մեծանում է։ Շատ կարևոր է, որ կանայք իմանան, կարելի է պայքարել ժառանգականորեն փոխանցվող քաղցկեղի առաջացման երևույթների դեմ։ Կրծքագեղձի քաղցկեղի դեմ պայքարող և վճռական քայլերի պատրաստ կանայք վիրահատությունից հետո ավելի ինքնավստահ են իրենց զգում, ասում է Քեթ Արնին։ Շատ կանայք իրենց հպարտ են զգում, որ կարողացել են նվազեցնել կրծքագեղձի քաղցկեղի առաջացումը։ Այսօր գործածվող տեխնոլոգիաները թույլ են տալիս վաղ շրջանում կանխել քաղցկեղի առաջացման վտանգը։ Առաջիկա տարիների ընթացքում առաջ կգան ավելի զարգացած տեխնոլոգիաներ, որոնք թույլ կտան ամբողջությամբ կանխել քաղցկեղի ժառանգականորեն փոխանցվելու վտանգը։ Մաքսիմ Բեցը ի տարբերություն քույրերի կարողացել է վաղ շրջանում պայքարել կրծքագեղձի քաղցկեղի առաջացման դեմ։ Նա այսօր ընտանիքի հետ վայելում է յուրաքանչյուր օրը։ Ես նույնպես ընտրեցի վիրահատության ճանապարհը և այն ինձ թույլ տվեց նվազեցնել կրծքագեղձի քաղցկեղի առաջացման վտանգը։ Եվ այսօր ես ինձ շատ երջանիկ եմ զգում։ Մարդիկ որքան շուտ ուսումնասիրեն իրենց ժառանգական առանձնահատկությունները, այնքան ավելի հեշտ կլինի պայքարել կրծքագեղձի քաղցկեղի դեմ։ Ես նույնպես քաղցկեղի ռիսկը նվազեցնելու համար գնացել եմ նույն ճանապարհով։ Այսօր ինձ շատ ուրախ և երջանիկ եմ զգում։ Կանաչ չարորակ նորագոյացությունների ընդհանուր կառուցվածքում կրծքագեղձի քաղցկեղը գրավում է առաջին հորիզոնականը։ Իրավիճակը խիստ մտահոգիչ է, հատկապես տնտեսապես զարգացած երկրներում։ Աշխարհում տարեկան արձանագրվում է այս հիվանդության մոտ 1 միլիոն դեպք։ Կրծքագեղձի քաղցկեղի զարգացման գործում ժառանգական գործոնի դերը զգալի է, նշում է բժշկական մարդաբան Աստղիկ Վարդանյանը։ Ժառանգականության դեպքում հավանականությունը, որ կիներ ավելի երիտասարդ կմահանա, ավելի բարձր today. Որովհետև սրանք սովորաբար ժառանգականության դեպքում ուրեմն բավական ագրեսիվ քաղցկեղներ են և չեն ենթարկվում բուժումների, այդքան չեն պատասխանում, այսպես դրական պատասխանում բուժումներին։ Կրծքագեղձի քաղցկեղի առաջացմանը կարող են նպաստել նաև շրջակա միջավայրի գործոնները, քիմիական և ֆիզիկական կանցերոգենները, բայց հնարավոր է կանխել կրծքագեղձի քաղցկեղի առաջացման վտանգը այն կանանց շրջանում, ովքեր նախընտրում են կրծքով կերակրել իրենց երեխաներին։ Այսօր, սակայն, ոչ բոլոր մայրերն են հետևում այս խորհուրդին, նշում է մասնագետը։ Հետազոտություններ կան, որ եթե կինը կերակրում է 2 տարի և ավել, կրծքագեղձի քաղցկեղի հնարավորությունը պակասում է 50%-ով։ Կրծքի կաթը չափազանց կարևոր կանխարգելիչ հատկություններ ունի, այն պարունակում է ավելի քան 300 նյութեր, որոնք հնարավոր չէ վերարտադրել արհեստական կաթի միջոցով, նշում է նա։ Երբ կինը ամուսնանում է բավական ուշ, քաղցկեղի հնարավորությունը բարձրանում է։ Եթե կինը ծնդաբերում է 20 տարեկանից առաջ, ուրեմն 50%-ով պակասում է նրա քաղցկեղի հնարավորությունը։ Եթե կինը ծնդաբերում է և շատ երեխաներ է ունենում, նորից պակասում է, ուրեմն ամեն ծնդաբերության հետ պակասում է կրծքագեղձի քաղցկեղի հնարավորությունը։ Գենետիկորեն փոխված սնունդը նույնպես կրծքագեղձի քաղցկեղի առաջացման գործոններից է։ Մենք չկարողացանք անցյալ տարի գոնե այն օրենքը ունենալ, որ սննդի վրա նշվի արդյոք դա գենետիկորեն փոխված է, թե ոչ։ Ուրեմն մենք այդ նույնիսկ Չինաստանում, նույնիսկ որևէ երկրում այդ նշվում է, որ սա գենետիկորեն փոխված ուտելիք է, բայց Ամերիկայում մենք այդ իրավունքը նույնիսկ չունեցանք, որ մենք իմանանք, թե ինչ ենք ուտում։ Մասնագետները գտնում են, որ կրծքագեղձի նախաքաղցկեղային հիվանդությունները կարող են 30-ից 40 անգամ բարձրացնել քաղցկեղի առաջացման վտանգը։ Այդ իսկ պատճառով խորհուրդ են տալիս վաղ շրջանում պայքարել խնդրի դեմ։ Արմինե Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, US Armenia, Los Angeles.